Իրաքի Քուրդիստանից 5 տարի է պատվիրակություններ են գալիս Հայաստան, ապրիլի 24-ին ծիծեռնակաբերդ գնալու ու 1915 թվականի ցեղասպանության զոհերի հիշատակը հարգելու համար։ Իրենք էլ կոտորած են տեսել, այս անգամ էլ պատվիրակության կազմում ջարդերից փրկված երկու քուրդ կա, ասում են ցեղասպանություն տեսած ազգերով հանդիպում պատմություն են կերտում, որ մյուս պետությունները տեսնեն, ճանաչեն ու դատապարտեն։ ՀՅԴ բյուրոյի անդամ Հայդատի և քաղաքական հարցերի գրասենյակի ղեկավար Կիրո Մանոյանը ասում է, Թուրքիան հիմա էլ որոշ քաղաքական հարցերից ելնելով մերժում է Հայաստանի հետ հարաբերությունների հաստատումը, ցեղասպանության ճանաչումը և չկան հիմքեր, թե մոտ ապագայում այն կդառնա Թուրքիայի համար առաջնահերթություն։ Ոչ միայն ցեղասպանության ճանաչման հարցով, այլ ընդհանրապես Հայաստանի հետ հարաբերություններ հաստատելու հարցով մոտ ապագային լավադես լինելու հիմք չկա, որ ըստ Կիրո Մանոյանի մեր կառավարությունը այս հարցում մեկ բաց թողում ունի, ասում է նախորդ իշխանությունների օրոք նախագահի մակարդակով խոսում էին ինչպես ցեղասպանության ճանաչման, դատապարտման, այնպես էլ հետևանքների վերացման մասին։ Եվ նախորդ իշխանության օրով, եւ այս իշխանության օրով կառավարության ծրագրերում այդ հետևանքների վերացում հասկացողությունը մաս չի կազմում։ Թե ինչ օրակարգ ունի նոր Հայաստանում իշխանությունը այս հարցում, ունի կամ չունի, Կիրո Մանոյանի ու շատերի համար անհասկանալի է։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահն էլ այս հարցին պատասխանելու ժամանակ չունի։ Խորհրդարանի փոխնախագահ Իմքայլ Խմբակցության անդամ Ալեն Սիմոնյանը վստահ է, ցեղասպանության ճանաչման հարցը ոչ միայն իշխող ուժի, այլև յուրաքանչյուր հայի օրակարգում է։ Դա մեր մոտ գենետիկորեն այդ հարցը գենետիկորեն կա ու կլինի այնքան ժամանակ, մինչև մենք չենք ստանա այն բավարարվածությունը, այն ամենը, այն այն ամենը, ինչի նկատմամբ մենք այսքան ժամանակ պահանջատեր ենք եղել։ Խորհրդարանի ընդդիմադիր փոխնախագահն էլ է համաձայն գործընկերոջ հետ։ Միակ տարբերությունը այն է, որ Ալեն Սիմոնյանը ոչ մի դեպքում չի մասնակցի պահանջատիրության ջահերով երթին ու թուրքական դրոշ չի այրի։ Որպես մասնակցություն տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, անկուսակցականներ մասնակցում են, ինքս առիթ ունեցել եմ ջահերով երթի մասնակցելու։ 104 տարի անց ապրիլի 24-ի նախորեին հայոց ցեղասպանությունը 31 պետություն է ճանաչել։ Աքսանա Հայրապետյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։